Ես որ քեզ լսեցի, պիտի գնայինք մեր տուն, նոր գայինք ստեղ։ Այ դեսա կգան էլի։ Հեսա կգան, հեսա կգան, ար կես ժամ կա հալը մինչև գան։ Քո համար ինչ տարբերություն, ստեղ թե ձեր տանը։ Ի, ուզում ես ասես տարբերություն չկա, հա։ Լավ, դե երկուսով ենք խոսում եմ էլի։ Խի վատ կլներ, հիմա մեր տունը նստած կլնեինք։ Մի հատ սառը սոկ կխմենք, մի բան կուտեինք, նոր կգայինք, էլի։ Այ սուր էլ մի խոսա էլի։ Շեկոյանը չի ար։ Շեկոյանն է։ Ինչ անում ստեղ։ Ինչ իմանամ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչ գործ ունեք այստեղ։ Ընկեր Պետրոսյանին ենք սպասում։ Ինչու՞։ Գործ ունենք ընկեր Պետրոսյանի հետ։ Գործ ունեք, գնացեք ընկեր Պետրոսյանի տուն։ Ինչ, այստեղ արգելված է կանգնելը։ Այո, քեզ արգելված է։ Բավական չէ, ես քեզ հանդուրժում եմ դպրոցում դասերի ժամանակ, հիմա էլ պետք է հանդուրժեմ։ Դպրոցում դասեր չկան։ Ազատեք տարածքը, արագ։ Հա, լավ, գնում ենք։ Արագացրեք։ Ահա, գնում ենք։ Գնաց։ Քեզ բան։ Բարև։ Բարև, բարև։ Ինչ կախես եկե առավոտ։ Ի, թարգի արա, մեծ տղա ես։ Արի գնացինք։ Չեմ գալի դու ելա։ Լավ, արա, вообще ինչ ես քեզ ձև տվել, արի գնացինք ասում եմ։ Արա ձև չեմ տվել, պրոստը քո արածը հեչ մարդկություն չէր։ Լավ, հասկացանք։ Բայց մինչև հիմա չեմ կարող հանգստանալ։ Խփի հանգստացի, ինչ ասեմ։ Չէ, չեմ խփի։ Պրոստը այնքան կարամ ասեմ, որ այդ ականջներից ծուխ կհելնի։ Իմ արածն է, քո արածների պես մի բան է, էլի։ Իմ ուղեղում էլ չէ լա բոց մտքեր առաջանում։ Լավ չի։ Էդ էր բոց, արա, քո արածը դիշովի բոցավառություն էր, որ ոչ մեկին էլ դուր չեկավ։ Լավ, զատո, քո սեդուլիկի դուր է եկավ, իրար հասկացաք, էլի։ Հա, սեդուլիկը նենց է չափալախ է, որ մատրի տեղը երեսից տատու եմ արել։ Լսի, գիտես քո պատճառով իշքան թուքումուր եմ կերե։ Կարող է մոռացել ես։ Իլյուշկս գիտես իշքան է թուքումուր տվել ինձի։ Կարող է դու շուն ես վրես խաբար չկա, արա։ Դու գիտես, արա, մեկ անես, 10 անգամ ավելին ստանալու ես։ Ու իշքան էլ երազես Արտակի բոց մտքերին չես կարա հասնես։ Լավ, լավ, հերիք ա միսս կրծես։ В общем, քվի դելանք, հա։ Քեզ ա թվում որ քվի դլար։ Հաստատ այդպես բան չկա։ Այ Արտակը քեզ ինչ օրի ա գցելու։ Արտակ հերիք ա լոճո-լոճո խոսաս։ Դու գիտես ոնց որ ինչ էլ նայես, դատարկ կարաս, հենց խփում են, զրնգոցդ ելնում ա։ Հետո չասես Արտակ, ինչ դաժան տղա դուրս եկար։ Չասիր, չզգուշացրիր։ Լավ, հերիք ա անկապ-անկապ խոսաս, դու դա տեղ ավելի լավ մտածի, թե ոնց անեմ, որ Լիլուշիկի հետ մտ պայմանավորվեմ, տենամ։ Հարց չկա, մի բան կանեմ։ Չէ, չէ, հենց հիմա եմ ուզում։ Արա եղբեր, կարող ես ջոգելես դարակ ասես մեջից քաշեմ անեմ, ասեմ ինչ ասա։ Ուղղա չէ, մտ պիտի գցի, բռնի, մտածի, որ լավ բաներ էլի ասի։ Ես էլ մտածում եմ Արտակի ուղեղի ա գարդերոբ։ Լավ, հավաքի սրանք։ Սպանություն զվարճանքի պահին։ Ափսոս աղջիկները հետը չեն։ Տանաշինը ինձ բերանը փակ է, արա ասա վերջին նկարը տա, մի քիչ ժպտա։ Քրոյից լուր կա։ Չէ, փախել է։ Շակալը ամիգոյի դիակը թողեց ու փախավ, չէ՞։ Լա գլուխն ա ազատել։ Գլուխն ա ազատել։ Էսի գիտես ում եմ տեսել երազում ես։ Չասես ամիգոյին։ Չէ, ինչ ամիգո։ Էլենին։ Էլենի։ Այ ախպեր, ես ինչ էլ հին մարդ ես հիշել։ Գտի դրան։ Հա ինչի դա պետք։ Մեկ-մեկ հին ապրանքը պետք է գալու։ Լավ դե դու էլ։ Տիկ, դաշտը մաքրվել է, Էլենի նմաններ ինձ շատ են պետք։ Արես, Լևոնչիկը ստե չի, հա։ Կատուն կերել է։ Բարի օր ձեզ։ Բարև։ Լավ եք, երեխեք ջան։ Լավ, դուք։ Լավ, շատ լավ, մերսի։ Լիլ ջան, մի վայրկյան կգաս։ Լիլ ջան, լավ ես, ցավոտ բան է։ Լավ, Արտակ ջան։ Այդ տղա կանչեցիր, որ այդ հարցնես։ Չէ, Լիլ ջան, ճիշտ ասած, հետդ գործ ունեմ։ Ինչ գործ, ինչ ա եղել։ Լիլ ջան, в общем, մեր աղբոր համար, Գևի համար սյուրպրիզ եմ պատրաստել։ Ինչ սյուրպրիզ։ Բայց դե քո օգնությունը կարևոր է ինձ։ Իսկ դե Արտակ, մարդ քո հետ չի ծերանա, գիտես չէ, միշտ մի օյն, մի հետաքրքիր մի բան անում ես։ Հաստատ այնամ ինչ ես մտածել։ Դե որ ասեմ ցավդ տանեմ, տեն ցավ ես, ով չես ծիծաղա, էլի։ Արտակ, քո արածների վրա չծիծաղալ ուղղակի անհնար է։ Այ քու ցավդ տանեմ։ Մենակ դու ես իմ արածները հարգում։ Լսի, Լիլ ջան, ուրեմն սենց նայ, Գևին պիտի կանչես, ասես Գև ջան, в общем, քո համար սյուրպրիզ ունեմ, ցավդ տանեմ, որ Գևին ասես 40 րոպեից լինես տեղ, ու բա, մեկ էլ մի բան չմոռանաս, Արտակին հետդ պարտադիր պիտի բերես, էդի պիտի ասես, չմոռանաս։ Ստե Արտակ, այդքան էլ սրտովս չի, բայց լավ, մի բան կանենք։ Նայ դե, հա, նայ, պարտադիր կասես Արտակին հետդ անպայման բեր, այտենց գեղեցիկ ժպիտով մոտես, եւ որ ջան, ասա սյուրպրիզ ունեմ, բա, ջոգի, ու մեկ էլ հա, անես պիտի անես, որ աչքերը կապես։ Աչքերը խի։ Դե էդի տենց ա էլի պետք ա, էդի կարևոր ա, չմոռանաս հանկարծ։ Այո։ Լավ, դե էլ գնանք։ Դե գնաս, ես գնամ։ Գև ջան, արի լա ախպերս, արի։ Բայց ինչ կար։ Արա, էսի քո բոմբիկը չի, արա, էսի բոմբ, արա, բոմբ։ Բարև։ Բարև։ Ինձ թվում ա, որ ես մի քանի օր է, որ մենք իրար չենք տեսել, քեզ օգնես, որ դու հասկանաս, թե ինչ ա քեզ պետք։ Ես գիտեմ ինձ ինչ ա պետք։ Եվ ինչ ա քեզ պետք։ Համենայն դեպս դու պետք չես։ Հասկանալի է։ Այսինքն շատ էիր ինձ ուզում տեսնել։ Ուրիշ չես ուզում մի հատ գրկես, պաչես։ Չէ, չեմ ուզում։ Ուզում եմ ինձ հանգիստ թողնես։ Ու քեզ չի հետաքրքրում, թե ես մի քանի օրը ես ուր էի։ Չէ, չի հետաքրքրում։ Արման, ես հոգնել եմ։ Ինչի՞ց ես հոգնել։ Մարդկանցից։ Ու այն ստից, որը ինձ շրջապատում է։ Իսկ դու թույլ մի տուր, որ սուտը քեզ շրջապատի։ Հա։ Իսկ ի՞նչ անեմ, երբ մարդիկ երկերեսանի են։ Նելի, եթե դու ուզում ես ինչ-որ մի բանի մասին ճշտել, ճշտի ինձանից։ Ինձ թվում է, ինձանից լավ իմ մասին ոչ մեկ չի կարող քեզ բան ասել։ Իսկ եթե չեմ ուզում ոչինչ ճշտել, ուզում եմ ընդամենը հանգիստ ապրել ու առանց քեզ։ Առանց ինձ։ Սուտ ես ասում։ Սուտ չեմ ասում ու արի մնանք ընկերներ, լավ։ Ինչ ես ասում, նենց բաներ, որը չես ուզում ասել եւ անել։ Ուրեմն ես ասում եմ այն, ինչ ես ուզում եմ։ Պարզ է, հաջողություն։